Ողջույն բոլորին։ Շարունակենք անգլերենի ուսուցումը, Շտեմարան 1, տեքստ 34։ There are four basic stages that human beings pass through when they enter and live in a new culture. Կա 4 հիմնական փուլ, որը մարդ արարածը անցնում է, երբ մուտք է գործում եւ ապրում է նոր մշակույթում. This process is called culture shock, which is the way our brain and our personality reacts to the strange new things we encounter when we move from one culture to another. Այս process-ը կոչվում է մշակութային շոկ, որը այն եղանակն է, որով մեր ուղեղը եւ մեր անհատականությունը արձագանքում է տարօրինակ նոր բաներին, որոնց մենք հանդիպում ենք. encounter նշանակում է հանդիպել. Հանդիպում ենք, երբ տեղափոխվում ենք մեկ մշակույթից մեկ ուրիշը. Culture shock begins with the honeymoon stage. Մշակութային շոկը սկսվում է մեղրամսի փուլից. This is the period of time when we first arrive in which everything about the new culture is strange and exciting. Սա այն ժամանակահատվածն է, որում մենք առաջին անգամ ժամանում ենք, եւ որտեղ ամեն ինչ նոր մշակույթին վերաբերող թվում է տարօրինակ եւ հուզիչ. We may be suffering from jet lag, but we are thrilled to be in the new environment, seeing new sights, eating new kinds of food. Մենք հնարավոր է տառապելիս լինենք. jet lag-ը այն ժամանակահատվածն է, երբ մարդը հոգնած է երկար ճանապարհորդությունից կամ երկար թռիչքից. Thrilled նշանակում է ոգևորված, բայց ոգևորված ենք նոր շրջապատում լինելու համար, տեսնելու համար նոր տեսարժան վայրեր եւ ուտելու համար ուտելիքի նոր տեսակներ. The second stage can be more difficult. Երկրորդ փուլը կարող է լինել ավելի դժվար. After we have settled down into our new life, working or studying, buying groceries, we can become very tired and begin to miss our homeland and our family, girlfriend, boyfriend, pets. Բնակություն հաստատելուց հետո մեր նոր կյանքում, աշխատելուց կամ սովորելուց, grocery նշանակում է մթերք. Մթերքներ գնելուց մենք հնարավոր է շատ հոգնած դառնանք եւ սկսենք կարոտել մեր հայրենիքը եւ մեր ընտանիքին, ընկերուհուն, ընկերոջը, ընտանի կենդանիներին. All the little problems seem to be much bigger and more disturbing when you face them in a foreign culture. Բոլոր փոքր խնդիրները շատ ավելի մեծ եւ խանգարող են թվում, երբ դու դրանց ես բախվում օտար մշակույթում. The third stage is called the adjustment stage. Երրորդ փուլը կոչվում է հարմարեցման փուլ. Adjustment նշանակում է հարմարեցում. This is when you realize that things are not so bad in the host culture. Սա այն ժամանակ է, երբ դու գիտակցում ես, որ իրերը այնքան էլ վատ չեն հյուրընկալող մշակույթում. You realize that you are becoming stronger by learning to take care of yourself in the new place. Դու գիտակցում ես, որ դառնում ես ավելի ուժեղ սովորելով հոգ տանել քո մասին նոր վայրում. Things are still intractable, but you are now a survivor. Իրերը առաջվա նման intractable նշանակում է անլուծելի, անհնազանդ, անլուծելի են, բայց դու հիմա գոյատևող ես. The fourth stage can be called at ease at last. Չորրորդ փուլը կարող է անվանվել at ease նշանակում է անկաշկանդ. Վերջապես անկաշկանդ. Now you feel quite comfortable in your new surroundings. Հիմա դու բավականին հարմարավետ ես քեզ զգում նոր շրջապատում. You can cope with most problems that occur. Դու կարող ես հաղթահարել շատ խնդիրներ, որոնք հանդիպում են կամ պատահում են. You may still have problems with the language, but you know you are strong enough to deal with them. Դու դեռ կարող ես բախվել խնդիրների կամ ունենալ խնդիրներ լեզվի հետ կապված, բայց դու գիտես, որ բավական ուժեղ ես դրանց հետ առնչվելու համար. If you meet someone from your country who has just arrived, you can be the expert on life in the new culture and help them to deal with their culture shock. Եթե դու հանդիպում ես քո երկրից ինչ-որ մեկին, ով նոր է ժամանել, դու կարող ես լինել
նոր մշակույթում ապրող կյանքի կամ նոր մշակութային կյանքի էքսպերտ, այսինքն փորձագետ, եւ օգնել նրանց առնչվել նրանց կամ իրենց մշակութային շոկի հետ։ Կարծում եմ հեշտ տեքստ էր, քիչ էին այն բառերը, որոնք անծանոթ էին ձեզ։ Հիմա անցնենք հարցերին։ When does culture shock happen? Երբ է պատահում մշակութային շոկը։ When you move to a big city, երբ դու տեղափոխվում ես մեծ քաղաք, when you meet foreign people for the first time, երբ դու հանդիպում ես օտար մարդկանց առաջին անգամ, when you go to live in a foreign culture, երբ դու գնում ես ապրելու օտար մշակույթում, when you reach your teens, երբ դու անցնում ես դեռահասությունդ։ Խնդրեմ։ Առաջին տողից կարդանք. There are 4 basic stages that human beings pass through when they enter and live in a new culture. This process is called culture shock, which is the way our brain and our personality reacts to the strange new things we encounter when we move from one culture to another. Այլ կերպ ասած, culture shock, մշակութային շոկը մեզ է տեղի ունենում այն ժամանակ, երբ մի մշակույթից անցում ենք կատարում մեկ այլին։ Այլ կերպ ասած, C-ն է ճիշտ պատասխանը։ Երկրորդ հարցը։ According to the text, how do you feel during the first stage of culture shock? Ըստ տեքստի ինչպես եք զգում ձեզ մշակութային շոկի առաջին փուլում։ Lonely and depressed, միայնակ եւ դեպրեսված, bored and homesick, ձանձրացած եւ homesick նշանակում է կարոտել, այսինքն կարոտել բնակավայրը, այն տունը, որտեղ ապրել ես։ Happy and excited, ուրախ եւ հուզված, angry and frustrated։ Բարկացած եւ frustrated նշանակում է հիասթափված։ Գտնենք այդ հատվածը։ Խնդրեմ, culture shock begins with a honeymoon. 6-րդ տողից. This is the period of time when we first meet in which everything about the new culture is strange and exciting. Եվ հետո, we may be suffering from jet lag, but we are thrilled to be in new environment. Այլ կերպ ասած, մենք հուզված ենք, ոգևորված ենք, քանի որ նոր վայրում ենք հայտնվել։ Այսինքն ճիշտ պատասխանը C-ն է, happy and excited. Ուրախ եւ հուզված։ The word encounter in line 4 means. Չորրորդ տողի encounter բառը նշանակում է meet, հանդիպել, hesitate, տատանվել, disgust, զզվել եւ cooperate, համագործակցել։ Գտնենք այդ հատվածը։ To the strange new things we encounter when we move from one culture to another. Encounter, այսինքն հանդիպել, բախվել։ Այլ կերպ ասած, A-ն է ճիշտ պատասխանը meet. How could the third stage be described? Ինչպես կարող էր երրորդ փուլը նկարագրվել։ Enthusiasm, rejection, մերժում, anger, զայրույթ, adaptation, հարմարեցում։ Գտնենք երրորդ փուլը, խնդրեմ։ The third stage is called the adjustment stage, այսինքն հարմարեցման փուլ է կոչվում։ Այլ կերպ ասած, ճիշտ պատասխանը D-ն է adaptation, հարմարեցում, adaptация։ The word intractable in line 19 may best be replaced by. Intractable բառը 19-րդ տողում կարող է լավագույնս փոխարինվել։ Interesting, հետաքրքիր, difficult, դժվար, solvable, լուծելի, habitual, այսինքն սովորական։ Գտնենք 19-րդ տողը։ Things are still intractable, but you are now a survivor. Իրերը դեռևս անլուծելի են կամ անհնասանդ են։ Intractable նշանակում էր անլուծելի, անհնասանդ, այլ կերպ ասած been difficult-ը դժվար։ The author states that the fourth stage of culture shock is. Հեղինակը պնդում է, որ մշակութային շոկի 4-րդ տողը
չորրորդ փուլը ներողություն։ Tense but positive, լարված, tense նշանակում է լարված, բայց positive, դրական, negative and stressful, բացասական և ստրեսով լի, relaxed, հանգիստ, full of fear, վախով լի։ Գտնենք այդ հատվածը։ The fourth stage can be called at ease at last. Now you feel quite comfortable. Չորրորդ փուլը կարող էր կոչվել վերջապես անկաշկանդ, հիմա դու բավական հարմարավետ ես զգում քեզ։ Այլ կերպ ասած, ճիշտ պատասխանը այս դեպքում B-ն է, ներողություն եմ խնդրում, C-ն է, relaxed, հանգիստ։ The word cope with in line 22 is most likely. 22-րդ տողի cope with բառը ամենայն հավանականությամբ create, ստեղծել, estimate, գնահատել, experience, փորձ, manage, կառավարել կամ հաղթահարել։ Manage-ը նաև հաղթահարել է նշանակում։ Գտնենք 22-րդ տողը։ You can cope with most problems that occur. Դու կարող ես հաղթահարել շատ խնդիրներ, որոնք տեղի են ունենում։ Այլ կերպ ասած, ճիշտ պատասխանը D-ն է, manage։ Text implies that. Տեքստը ենթադրում է, որ culture shock starts still in teens. Մշակութային շոկը սկսում է դեռևս դեռահասության տարիքից։ Culture shock is a psychological process. Մշակութային շոկը հոգեբանական process է։ Usually adults experience culture shock, սովորաբար մեծահասակներն են մշակութային շոկի միջով անցնում։ Culture shock is a process of maturing. Մշակութային շոկը հասունացման process է։ Իհարկե ճիշտ պատասխանը B-ն է, culture shock is a psychological process. Մշակութային շոկը հոգեբանական process է, ամբողջ տեքստը հենց դրա մասին էր։ The best title for the text would be. Տեքստի համար լավագույն վերնագիրը կլիներ The four basic stages that human beings pass through. 4 հիմնական փուլերը, որ մարդիկ կամ մարդ արարածները անցնում են, suffering from jet lag and its consequences, jet lag-ից, այսինքն ճանապարհից հոգնածությունից տառապելը եւ դրա հետևանքները, culture shock and its consequences, մշակութային շոկը եւ դրա հետևանքները, problems seem to be much bigger and more disturbing. Խնդիրները թվում են շատ ավելի մեծ եւ խանգարող։ Տեսեք, A տարբերակը բացառում ենք ինչու, որովհետև ասում է the four basic stages that human beings pass through. Չի ասում, այսինքն նկատի ունի, որ մարդ արարածները անցնում են 4 հիմնական փուլ, բայց չի ասում կոնկրետ 4 հիմնական փուլ մշակութային շոկի ժամանակ։ Դրա համար A-ը բացառում ենք։ B-ն էլ ենք բացառում suffering from jet lag, որովհետև ընդհանրապես մի նախադասություն կար jet lag-ի մասին։ Culture shock and its consequences. Այո, ճիշտ պատասխանը սա է, մշակութային շոկը եւ դրա հետևանքները։ Problems seem to be much bigger and more disturbing. Խնդրեմ կրկին նշված չէ, որ խնդիրները ավելի մեծ են թվում հենց culture shock-ի, մշակութային շոկի ժամանակաշրջան, դրա համար D-ներ ենք բացառում։ Ճիշտ պատասխանը C-ն էր, նորից կրկնում եմ։ Where in the text does the author give the definition of culture shock? Տեքստի որ հատվածում է հեղինակը տալիս culture shock-ի, մշակութային շոկի սահմանումը։ Lines from 2 to 5, 2-ից 5-րդ տողերում, lines from 6 to 9, 6-ից 9-րդ տողերում, lines from 11 to 16, 11-ից 16-րդ տողերում, lines from 12 to 15, 12-ից 15-րդ տողերում։ Գտնենք այդ հատվածը։ Երկրորդ տողից։ This process is called culture shock, which is the way our brain and our personality reacts to the strange new things we encounter when we move from one culture to another. Այլ կերպ ասած, ճիշտ պատասխանն էր այս դեպքում A-ն էր, lines from 2 to 5. Դե ինչ այսօրվա համար այսքանն է, մի մոռացեք բաժանորդագրվեք ալիքին, ինչպես նաև եւս մեկ անգամ հիշեցնում եմ, որ մեկնաբանություններում թողնում եմ հաշվի համար հատուկ այն մարդկանց համար, ովքեր կցանկանային բարեգործություն իրականացնել տվյալ ալիքի համար։ Շնորհակալություն։